Ընկեր, խի ես հագե էսի։ Ախպերես, որովհետև ընկեր, ակցիա 12 000 դրամով ծախում եմ վերևներքև, ընկեր, այն շոր։ Սաղ իրար է, ախպերս։ Հա, բացի կոշիկներից, հա։ Այսինքն շլվարը խալադոկ ու խալադոկ էս մայկեն, ախպերս 12 000 դրամ, հով ջան, խոսքի, ինես գին եմ ասում, ջրի գին ա բերում։ Ընկեր, էս ինչ ա կատարվում, մեռան չէ։ Արդի շոփերում է, միայն արդի շոփերում։ Ո՞ր գողցած ապրանք ա, ախպեր։ Մի օր մի հատ ակցիա ասի կերել են գողցած, հա։ Ժորժ ջան, գողցած ա, չինացիներից է գողցած, մեր երկրում օրենք չենք խախտել, ցավներ տան հիմա ինչ ենք արել, ինչ չենք արել, ասա ախպերս։ Կասուկից ենք բերել, այո։ Աբրես, կարևոր զարգացնում ենք մեր երկիրը միասին։ 12 000 դրամ ընդամենը, 12 վերև ներքև խալոդոկից բոմբ բաներ ա, բոմբ։ Այո։ Ուղղակի հրաշք։ Ունենք բոլոր չափերը ու գույները, ժողովուրդ։ Չինաստանում ընտրակաշառք էին բաժանում։ Էդոն, ինչ է Չինաստանի նախագահի անունը։ Տեխնացուի։ Ինչ էր անում։ Ոչ, ընտրակաշառքի թե խալոդոկ կոմպլեկտներ ա բերել։ Կպցել ինձ ցավը տանեմ, ժողովուրդ։ Գնացինք տես չինացու տեղ էլի։ Վերև 12 000 դրամ։ Ընտրակաշառք ոչ տալն ա լավ բան, ոչ վերցնելը, ժողովուրդ ջան, էսի սենց մի քիչ հումորով, բայց սիրով ասենք։ Այս կոմպլեկտը 12 000 ա, հարցը դրա մասին չի։ Բայց եկեք սովորենք ամեն ինչ այս կյանքում, թանկերս, մեր մտքով ու մեր սրտով, մեր խղճով անենք։ Ոչ թե փողի դիմաց, էլի։ Փողի դիմաց աշխատանքն ա վճարվում, թանկերս։ Պահի պահպանի մեր հայ ազգին։ Տերը դու պահի պահպանի մեզ, մեր ազգին, ժողովուրդ։ Ամեն ախպեր։ Բայց 12 000-ով գալիս ես, թույն հագնում ես, դու էլ ես վստահում, երջանիկ ես ելնում, օրդ է լավ անցնում։ Բոլոր արտի շոփերից կարաս օգտվես այս ակցիայից։ Պահպանի ու արի։